Անկերակոսեն, ես վարողի իրավունքով մի հարց տամ, բացի մեզանից, որ հիմա քննարկում ենք վավերացում, պոստսովետական երկրներից ո՞ր երկրներն են վավերացրել։ Շնորհակալ եմ, պան Սիմեն, հարց համար, իրականում երկրներից երկու երկիր կա, որ վավերացրել է, Վրաստանը, որը վավերացրել է կանոնադրությունը 2004 թվականին, և Տաջիկստանը, որը հանդիսանում է թե ԱՊԱ անդամ և թե ՀԱՊԿ անդամ պետություն, և վավերացրել է 2002 թվականին։